Այսօր հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության օրն է։ Ես բոլոր երեխաներին մաղթում եմ անհոգ մանկություն։ Պիսիկ-պիսիկ աներես բավական է, խանգարեշգիր եմ գրում, չես տեսնում, թե գլկի չի հասնում։ Այսօր հունիսի 1-ն է, մեր սիրելի տոնը։ Մենք շատ ուրախ ենք, որ մեր քաղաքում այսպիսի ելույթներ են կազմակերպում։ Ես եկա այստեղ և պարեցի։ Դու աշնանգույների նախշու խաղիկն ես, դու ծմեր պապիկի անուշ բալիկն ես, դու կարնան ծաղկունքից հող ու շաղիկն ես, դու ամռան հովերի երկու տաղիկն ես։ Հունիս 1-ան միջոցառումները Գավառ քաղաքում մեկնարկեցին փողային նվագախմբերի հանրապետական մանկապատանեկան 15-րդ փառատոնի բացումով։ Կենտրոնական հրապարակից շքերթով անցան փառատոնի մասնակից խմբերը, այնուհետև առանձին կատարումները ողջունեցին տոնակատարության մասնակիցներին։ Այս տարի որոշեցինք, որ դա պետք է լինի Գավառում, որտեղ Գավառի նկատմամբ մեր վերաբերմունքը սերը դա ուրիշ է, դա գալիս է շատ խորից եւ շատ հնուց։ Հիմնական նպատակը, ուրեմն, փողային նվագախմբերի զարգացումը, տեղերում նրանց աջակցումը եւ փողային գործիքների նկատմամբ սիրո դրսեւորման արտահայտությունը ձևավորելն է։ Գավառի քաղաքապետարանի նախաձեռնությամբ փոքրիկներին տրամադրվեցին խաղային միջոցներ, կավճանկարչության եւ գեղանկարչության անհրաժեշտ պարագաներ։ Իսկ տոնական միջոցառումը ամբողջացրին քաղաքապետարանի ենթակայության կրթամշակութային հաստատությունների սաները իրենց գեղեցիկ կատարումներով։ Այսօր շատ լավ օր է երեխաների համար, շատ ուրախ ենք, որ այսպիսի տոն են կազմակերպում և կազմակերպիչներից, և ցուցադրողներից։ Սիրում եմ իմ մայրիկին, ապեջերն եմ ես սիրում, իմ մայրիկին թանկագին, ոչինչ չունեմ ես անկին։ Ես շնորհավորում եմ բոլոր երեխաների տոնի արդիվ, ցանկանում եմ նրանց անոք մանկություն լինի, խաղաղություն լինի, առողջ լինեն, լավ բալիկներ մեծանան, որպեսզի կարողանան այս երինդի փոխարինել։ Իրենց տոնի արդիվ երեխաներին անակնկալ մատուցեց Աշոտ Դովլաթյանը, Թամարա ընկերության կողմից երեխաներին բաժանվեցին պաղպաղակներ։ Այս երեխաների օրն է, այստեղ ես երկեցի պաղպաղակ հրապարեցի։ Այնքան շատ լավ արել երեխեքը պաղպաղակը ստացան, երեխեքը միջոցառման մասնակցին, թեկուզ փոքրին չէին հասկանում, բայց ամեն դեպքում շատ լավ են։ Այնքան լավ են, որ բայց պաղպաղակներ բաժանեցին, երկեցին, ուրախ պարեցին։ Գավառում երեխաների իրավունքների պաշտպանության օրվան նվիրված միջոցառումները հագեցած էին օրվա հերոսներին, երեխաներին զվարճացնելու, նրանց օրը գեղեցիկ ու բովանդակային դարձնելու բոլոր միջոցներով, որոնք նպաստեցին մանուկներին գեղեցիկ օր պարգևելուն։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։